to make you love me. What have I got to do to make you care? What do I do when lightning strikes me? Baba, thank you. Take a laugh from us, girl. Ախպերջան, կարամ մյադ երկեմ, սիրաժիշտեց մեկ, նասմա, հեց հավտամ, եսի չիմ համ, կարաս դը չես կարար։ Երկու ակլոր, լավ նստում իրար հետ խմում են, ակլոր, դուրս են գալի, դուրս, ասմա էլ ինչ անենք, ասմա արի գնանք սուպեր մարկետ, ասմա դու գիշ չես, սուպեր մարկետ, գնմենք ինչ անենք, ասմա գնանք են տկլոր հավերին նայենք, լավ է էլի։ Գնում ա մեկը բժիշկի, քորվում ա, իրան քորվում ա, ասմա բժիշ ջան, ես ինչ ա կատարվում, առավոտի ծիրիկուն ինձի քորում եմ, ասմա նա հիմ էլ եմ քորում, ասմա աշխատում ես, ասմա չէ, սովորում ես, ասմա չէ, ադե բանու գործդ ինչ ա քորի էլի, ասմա։ Yes, it's